Զորիկ, խոսեցիր պապայի հետ։ Հա, պապայիդ հետ խոսացի։ Ու ասաց, որ սերը մենակ կաթի վրա է լինում։ Այսինքն ասում էր հայերն են այդ ստեղծել, որ փող չտան, ինչ չանեն։ Մի խոսքով ասաց կպի գործերի ջահել ջան, ես քեզ երկրորդ անգամ աղջիկ չունեմ տալու։ Իսկ պապան իմ կարծիքը հարցրել է, որ քեզ տենց բան է ասել։ Այ լավ կանես, այդ հարցերը պապայիդ հետ բարձես։ Ու ես ոնց հասկացա, իրանք չեն մարսեի ու Լուսեի ամուսնությունը։ Զորո, ինչ ամուսնություն։ Դու Լուսեին անգամ չես համբուրել, ինչ ամուսնության մասին է խոսքը։ Կլինի սուս մնաս։ Դե իհարկե։ Ես արդեն սկսում եմ մտածել, որ դու դեռ Լուսեին ես սիրում։ Հա, Լուսեին սիրում եմ, քո հետ էլ հեսա ամուսնանալու եմ։ Ասենք այդպես բան եմ, հա ես։ Այդ դեպքում ինչի ես հանձնվում, ինչի չես պայքարում ինձ համար։ Որովհետև ցավը տանեմ։ Հորս արև հոգնել եմ ձեր ընտանիքից, հոգնել եմ։ Լուսեի համար պայքարելուց չէիր հոգնում, ինձ համար հոգնում ես, չէ։ Եթե մի հատ է Լուսեի անունը տվիր։ Լավ, ես գիտեմ ինչ կանենք, մենք կփախնենք միասին։ Հա ու տենց մինայի, ես Լուսեի պես չեմ վախենում ոչ մի բանից ու եթե մի բանի համար պայքարում եմ, անպայման հասնում եմ, մենք միասին կփախնենք։ Բայց դու ինձ հարցրել ես, ես ուզում եմ քեզ փախցնեմ, թե չէ։ Եթե չես ուզում, ուրեմն չես սիրում ինձ, ես ուրիշ բացատրություն չունեմ։ Իմ բացատրությունները մեկն է։ Ես ձերոնց հետ գլուխ չունեմ, հա։ Ներվս չի երիքում արդեն, աղբորպես թողեք հանգիստ։ Լուսեի հետևից անդադար վազելով գլուխ ունեիր դնելու, հենց հերթը ասավ ինձ, էլ չունես, հասկացա Զորը։ Դու վախենալու բան չունես, ոչ վախենալու, ոչ էլ մտածելու, դա? Լուսա, եթե ես քո հետ եմ, ոչ մի բանից մի վախեցի, լավ? Իսկ պապիկը։ Պապիկդ ինչ, պապիկդ շատ լավ մարդ է։ Գիտեմ, որ լավն է, շատ լավն է, բայց իրա վերաբերմունքը քո հետ Նորմալ է, միշտ էլ նորմալ է եղել։ Այնքան կուզեի քո նման լավատես լինել։ Լուսա, մեզ կհաջողվի ամեն ինչ մեր ուզածով անել, որովհետև մեր սերը պատմություն ունի, մեր սերը ամրություն ունի, ու ոչ մեկ չի կարա մեզ խանգարի, լավ։ Իսկ հիմա գնացինք։ Ես քո հետ եմ, արի։ Բարած ես Դավիթ։ Պապի, Դու ինչ ես մտածել, որ նորից հանդիպել ես այս երիտասարդի հետ։ Թե կասես նորից ուժով ատարել։ Մենք ես այդ թեմայով խոսեցինք, չէ՞։ Ու ես առաջարկեցի, որ երկար մտածես։ Պապի, ես։ Լուսա, ես կասեմ։ Ձեզ Դավիթ։ Ես ու Լուսան սիրում ենք իրար։ Ու որոշել ենք միասին լինենք։ Անկախ բոլոր մարդկանց կարծիքների ու մեր առաջ դրած խնդիրների։ Ու խնդրում եմ ձեզ, որ ճիշտ հասկանաք մեզ։ Հիմա լավ կլինի, որ դուք ձեր համաձայնությունը տաք,
որովհետև Լուսայի համար շատ կարևոր է ձեր խոսքը։ Վտանգավոր գոտի ես մտնում։ Այդ նայածում համար վտանգավոր։ Քո ելում ասածներիդ համար պիտի պատասխան տաս։ Ասածներս նորություններ ժողովի չես գալի, հա։ Ապացուցի, որ հորս սպանել են։ Իմ ապացույցը իմ խոսքն է։ Քո խոսքը։ Քո խոսքը ինձ համար արժեք չունի։ Значит գնա ունեցածդ արժեքով ապրի։ Հեշտա չէ մտածելը, որ ինքնասպան է եղել։ Իսկ եթե սկսում ես մտորել, որ սպանել են, ապա հարցածակում։ Դե ինչ բոդլի բան է արել, պապատ, որ սպանել են։ Հա, որդի ջան։ Բա։ Նենց որ հորդ աչքիցը չկցես։ Ուզում եմ հասկանամ սթափ ես, թե սթափ չես։ Իսկ դու ինչ մտածում էիր անջատված կլինեմ։ Չէ, անջատված վիճակում ես չի ասի, այն ինչ զգում եմ։ Չէ, լավ է։ Վերջի անգամ չեմ էլ հիշում քեզ երբեմ ես նորմալ, adekvat վիճակում տեսել։ Իսկ ինչ եմ ոչ սթափ լինում, չես հարցնում։ Ես հոգնել եմ այդ հարցը տալուց ու միշտ պատասխան չստանալուց։ Ես բազմիցս քեզ ասել եմ, որ ես լուրջ խնդիրների մեջ եմ, որ իմ ընտանիքը։ Բայց Երիկա, չես հոգնել։ Ամեն անգամ ընտանիքս կործանվում է, ու այդ աղբը լցնում ես ներսդ։ Նորմալ չի, բեծի։ Դրանով դուք չես արդարանում ոչ մի ձև։ Իմ ընտանիքը ինձ տապալել էր, Սարո։ Իսկ ես ուղղակի փրկություն էի ման գալիս։ Ինչի մեջ։ Այդ զիբիլի, հա։ Այդ զիբիլով փրկություն չեն գտնում, դրանով մենակ կործանվում են մարդիկ։ Սարո, ես փրկություն էի ման գալի քո մեջ, հասկանում ես, քո մեջ։ Բայց դու ինչ արեցիր։ Դու ինձ ավելի խորը թաղեցիր այդ կեղտի մեջ ու վազեցիր ուրիշի մոտ, ուրիշի գիրկը։ Իսկ դու չես հասկանում ինչ ես խոսում։ Ես հասկանում եմ ու գիտակցում եմ ամեն ինչ։ Այդ դու չես հասկանում, ինչ ես անում։ Դու իրականությունը չես տեսնում։ Իրոք է, այդ դու չէիր ուրիշի գրկում։ Եկա իմ աչքերով պարզ տեսա, մեռած նստած էիր ինչ-որ մեկի հետ։ Դրանից հետո հասկացա, որ վերջ էլ չի կարա մեր մեջ ինչ-որ բան լինի։ Ես քեզ չեմ դավաճանել, Սարո։ Այդ դու ես ինձ դավաճանել։ Ես չեմ գիտակցել, չեմ հասկացել ինչ եմ անում։ Իսկ ես ոնց վստահ լինեմ, որ դու ինձ չես դավաճանել։ Եթե եկել եմ ու քեզ տեսել եմ այդ վիճակում։ Ես մենակ քեզ եմ տրվել։ Ես չեմ կարա ասեմ դու եղել ես ինչ-որ մեկի հետ, թե չէ։ Այդ դու պիտի ասես, բայց ես քեզ չեմ վստահում։ Լսի աղջիկ ջան։ Իսկ ով է ասել, որ դավաճանությունը մենակ քնելով է լինում։ Ճիշտ ես։ Դավաճանում են հոգով, մտքով։ Այդ դեպքում իմացի, լուսեն քեզ ամեն պահ դավաճանում է։ Վանի հետ դավաճանում է։ Քիչ խոսա։ Ինչի՞, ցավոտ է ընդունել իրականությունը, բայց իմացի, Լուսեն Վանին է սիրում, իսկ քեզ Ասեցի սուս մնա ու այն կյանքում չասես տենց բան։ Ես սուս կմնամ, բայց դու հիշի, որ իմ կյանքը դու կործանեցիր, ու քո կյանքն էլ ես դու կործանելու։ Վաղ թե ուշ, ինչքան էլ լավ տղախաղաս մեկ է, հասկանալու ես, որ դու էլ ինքպես խաբված ես եղել։
Այդտես դու քո ասելիքը ասեցիր, հիմա էլ գնում ես, հա? Հա, որովհետև էլ ասելու բան չունեմ քեզ։ Իսկ ես ունեմ։ Իսկ ես քեզ լսել եմ չեմ ուզում։ Մնաս բարով, իմ կավբոյ։ Ես սիրում եմ Լուսեին, Լուսեն էլ ինձ։ Հետո Ոնց հետո։ Դրանից կարևոր բան ձեզ Դավիթ։ դու չպիտի թողնեիր, որ այս տղեն գար հասներ քո տուն։ Երեկվա մեղմ վիճակից էր օգտվեցիր։ Ես եկել եմ, որ ձեր հետ խոսամ ձեզ Դավիթ։ Եթե աղջիկս նշանված է, խոսելու իմաստը որն է։ Ոգևորվեցիր, որ երեկվա արածիդ համար չես պատժվել։ Բայց ինչ եմ արել։ Սիրածս աղջկան եմ տարել։ Սիրուս համար եմ պայքարում։ Գնա քո սենյակը, Լուսե։ Բայց պապի, Դու էլ, այս տղեն էլ պիտի հասկանաք, գիտակցեք, որ միասին լինել չեք կարող, ու դրա համար շատ պատճառներ կան, առաջինը, որ դու նշանված ես, ու ամենագլխավորը, մենք թշնամիներ ենք, ու այդ թշնամությունը տարիներով չես մաքրի, Իսկ մեր սերը այդ ձեր սերը կարող է դժբախտություն բերել աղջիկաս գլխին, դժբախտություն կդառնա, եթե խանգարեք։ հեռացիր տանից ես, ու հանգիստ թողեք աղջիկաս, թողեք ես երեխեն կյանքը վայելի, որից դուք նրան զրկել եք։ Սա ձեր վերջին խոսքն է։ Հա, Իսկ դու ինչ կասես։ խնդրում եմ սպասի։ Գալիս ես իմ հետ։ Վան լսի ինձ։ Չէ։ Ես պապուտ լսեցի։ Հիմա դու ինձ լսի։ Լուսա, դու պետք է ընտրություն կատարես։ Ինչ ընտրություն։ Կամ հիմա գալիս ես իմ հետ ու փրկում ես մեր սերը, կամ էլ մնում ես պապուտ հետ ու շարունակում ես կործանել մեր սերը։ Լուսա, խնդրում եմ պատասխանի։ Ինձ մի ստիպի ընտրություն կատարել։ Դու կատարեցիր քո ընտրությունը։ Ներիր, որ սիրտս ընտրել եմ մեկին, ով իմը չէ։ Ես ուղղակի իրավունք չունեմ նրան իմը համարելու։ Բայց չեմ էլ կարող նրանից հեռու ապրել։ Չեմ կարող երեխայիս առանց որ մեծացնել։ Տեր մի ուղի տուր ինձ։ Ճիշտ ուղի, որով կքայլեմ ու չեմ սայթաքի։ Թեպետ արդեն սայթակել եմ, Ռոբին ընտրելով ու ժամանակին կանգ առնել չկարողանալով։ Ու հիմա ես ինձ կրկնակի մեղավոր եմ զգում, երբ Ռոբն ասում է, որ պետք է բաժանվի Էլիզից,
Տեր, ես չեմ ուզում ուրիշի դժբախտության վրա իմ երջանկությունը կառուցել։ Այդպես ուղղակի չի լինում։ Երբեք այդ գնով առնված երջանկությունը չես վայելում։ Ես վախենում եմ, օգնիր ինձ Տեր։ Ես կարամ առանց քեզ ապրեմ, ես պետք է ուղղվեմ, ես առանց որևէ մեկի կարամ։ Դավաճանում են հոգով, մտքով, այդ դեպքում իմացի, լուծեն քեզ ամեն բան, դավաճանում է, Վանի հետ դավաճանում է։ Նա ինքը ճիշտ է ասում, ես էլ այդ շատ լավ հասկանում եմ ամեն ինչ, բայց ես չեմ կարա, եթե ես Լուսեի հետ ամուսնացա ու ինքը չսիրեց, միջև վերջը Վանին սիրեց, ես չեմ կարա տենց ապրեմ, ես զորի կչեմ, ես իրապես համբերատար ու հանգիստ մարդ չեմ։ Արի խոսենք։ Ինձ թվում է մենք արդեն խոսեցինք։ Դու չհասկացար ինձ։ Հիմա քեն ես քշում։ Այս ամբողջ պատմության մեջ քեզ մենակ դա հուզեց։ Ես չեմ կարող հանդուրժել, որ դու նեղանաս ինձանից։ Որ չարությամբ լծվես մեր թշնամիների պատճառով։ Պապի, Երբեք չմոռանաս, թե ովքեր են Հունանյանները։ Ոնց են քանդել մեր ընտանիքը։ Այսքան տարի, որ բաժանված, կորցրած ապրել ենք, այդ ամենի մեղքը նրանց վրա է։ գիտեմ։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ։ Ես այդ ամեն ինչը իմ մաշկի վրա եմ զգացել։ Ու եթե շատ էլ ցանկանամ, երբեք չեմ մոռանա իմ անցյալը։ Չեմ մոռանա Հունանյաններին, բայց չեմ էլ կարող խաբել ու ասել, որ Վանին չեմ սիրում։ Իսկ որ էր քո սերը։ Երբ որ նշանվում էիր Սարոյի հետ, Վանի հետ կապերդ խզում էիր, ուր էր սերդ։ Ինձ թվում էր, որ կհաղթահարեմ սերս։ Ինձ թվում էր, որ իմ մեջ եղած չարությունն ու ատելությունը կհաղթեն, բայց չէ։ Հասկացա, որ Վանը մեղավոր չի, ու ես էլ մեղավոր չեմ, որ Վանին եմ սիրում։ Ես չեմ նստում, դու ասելիքդ ասա։ Դուք նստի ամոթը։ Յա, լուրջ ես ասում, հա։ Ամբողջ կյանքում ինձնից ամաչեցիր, ամբողջ կյանքդ այդ ձևի համար ես ապրել, ու ձևական։ Նույնու բան ես է մնացել, տաքարուն ու բռնկուն։ Ու, քեզ թվում է նստելու եմ ու հետդ գինի խմեմ, հա։ Դու սխալվում ես։ Ես չեմ եկել այստեղ գինի խմելու, ինչի համար ես կանչել, հա։ Դեռ 2 օր առաջ ինձ սիրուն պար ունեցան։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Դա ոչ մի բան էլ չի նշանակում։ Ես ուղղակի տղայիս խաթր բարեցի քեզ հետ։
Ու ոչ մի բան էլ չի նշանակում, որ Սարոս քեզ ընդունեց։ Հանկարծ ու հանկարծ չոգևորվես։ Սարոյի համար միշտ էլ ես ու ամուսինս, այսինքնս Նադիրը առաջին տեղում ենք լինելու։ Ականջիդ էլ օղ արա, իմացար։ Լսի, Սարոն ուղղակի չի կարող երջանիկ լինել Լուսեի հետ, հասկանում ես։ Ինչի՞։ Բա որ ասում էի նստած ավելի հարմար է։ Այ մարդ թեման մի ցրի։ Ես քեզ հարցնում եմ, ինչի համար Լուսեն ու Սարոն չեն կարա երջանիկ լինեն։ Որովհետև Լուսեն չի սիրում Սարոյից։ Յա, այդ հոգեբան ես դարձել, հա, թե բախտագուշակ, այդ ինչից ենթադրեցիր։ Լսի, սիրող աղջիկը ուրիշ տղայի հետ կփախչեր։ Ինչ գործ ունես դու ստամա։ Ինչ ես ինձ տենց սառը դիմավորում։ Չէիր կարոտել։ Եկեղեցի էիր մտնում, ինչի շեղվեցիր։ Ասացի տեսնամ ոնց ես։ Այսքան տարի հետո հանդիպում ենք Աստծո տան մոտ։ Ասա որ նման բաները պատահական չեն լինում։ Հետո թողություն տվեց մեղքերիդ։ Թե ասեց գնա երբ Էլիզաների հետ ժամանակ կգաս։ Աստված միշտ արդարադատում։ Դու առաջինի ինձնից ներողություն պիտի խնդրես ու իմ առաջ պիտի ծնկի գաս։ 2 տարին քո կյանքում բան չի փոխել Էլիս։ Դու էլի նույն չարությամբ ես լցված։ Ով ասաց որ չի փոխել։ Ես այսօր այնքան եմ բարիացել, որ իմ ամուսնուն նվիրում եմ քեզ։ Ու իմ երեխայի հորն եմ նվիրում քեզ։ Դրանից ավելին չի ուզում։ Ես չեմ ասել Ռոբին։ Իհարկե չես ասել։ Դու լուր քանդել ես իմ ընտանիքը։ Ու հիմա ես ու Ռոբը բաժանվում ենք։ Դու հասար քո ուզածին։ Հիմա կվայելես այն ազատությունը, որի մասին հենց առաջին օրվանից երազում էիր։ Ես երբեք չեմ ցանկացել քո ու Ռոբի բաժանումը։ Ամեն դեպքում ես մտածում եմ, որ քո համեստ կերպարին սիրուհու կարգավիճակը չի սազում։ Ու հետո մարդիկ ինչ կմտածեն Ռոզի Ռուդոլֆովնայի մասին։ Ուսանողները, հենց մեկը իմ աղջիկը։ Չի ավելի ճիշտ կլինի, որ դու ու Ռոբը ամուսնանաք։ Վերջ տուր Էլիս։ Բայց միշտ հիշի, ազատությունը շատ թանկ արժի։ Ու ամեն վարկյան ընտանիքդ վայելելուց իմացի, այն ամենի համար ինչ ունես ինձ ես պարտական։ Դու ինձ մի ամբողջ կյանք ես պարտք։ Կամ հիմա գալիս ես իմ հետ ու փրկում ես մեր սերը, կամ էլ մնում ես պապուտ հետ։ Դու կատարեցիր քո ընտրությունը։ Ալո։ Պրիվետ։ Բարև։ Եթե խանգարում եմ, կարող եմ ավելի ուշ զանգել։ Բացարձակ չես խանգարում։ Այդ դեպքում ավելորդ ժամանակ չեմ խլի։ Կարող ենք հանդիպել։ Ինչի համար։ Չնայած ինչ եմ հարցնում, ինչի համար։ Եթե քեզ հարմար է, հենց հիմա էլ կարանք հանդիպենք։ Լավ։ Հարի դուրս են գալիս մամ։ Այ տղա, դու սխալ բաներ չմտածես։ Սի, մորդ հետ ճիշտ չես վարվում։ Իսկ բացատրես ես հասկանամ, ինչ գործ ունի մամաս տեղ։ Ես եմ կանչել։
Ինչի համար ես կանչել։ Ինքը քո համար ով է որ կանչել է ստեղ։ Սարո, մտքովդ հազար մի հիմար բան է անցնում, ասում եմ սխալ բան չմտածես, տղա ջան։ Ինքը իմ տղու մերն է, հասկացար։ Ու Այդ տղան չէ սենց ագրեսիվ։ կասես հասկանում ինչի համար ես եկել ստեղ։ Ես եկա Որ քեզ վերաբերվող հարցերը քննարկեն։ Լավ, հիմա ինձ լսեք։ Կլինի դուք միասին ինձ վերաբերվող ոչ մի հարց չքննարկեք իրար հետ։ Ես ագրեսիվությունը չեմ հասկանում, Սարո տղա։ Ինչի ես սենց ջղային, հա։ Մամա վեր կաց, գնա տուն ու էլ քեզ երբեք ստեղ չտեսնեմ, որովհետև դու Նադիրի կինն ես ու քեզ պետքա արժանավայել պահես։ Դու հիմա տակացած ես։ Արի ստեղ ստոպ դուր։ Դե չեմ այդ ճիտ կուտակված այդ ջղայնությունը մորդ վրա կթափես, հետո էլ կզղջաս։ Չհասկացա, Սարո։ Դու ոնց որ չափերդ արդեն լրիվ անցնում ես, տղա ջան։ Ես հասկանում եմ, որ դու կանանցից հիասթափված ես, բայց բոլորին նույն արշինով չի կարելի չափել։ Մտածում ես դավաճանում եմ հորդ։ Ամոթ քեզ։ Ամոթ։ Ես ավելի լավ մեռնեմ, քան հորդ դավաճանեմ։ Հերիքա բոլորին նույն աչքով նայես։ Հարցեր չեմ տալիս։ Թող կատաղությունդ մեջիցդ դուրս գա, հետո կխոսենք։ Եղավ։ Շունիկ նա։ Ռոբ, բադայակն ուրա։ Ուղարկել եմ տուն, ուզում եմ մենակ մնանք, ընտանիքով, մեզ հետևող աչք չլինի։ Բա ասում էիր զբաղված ես։ Սպասիս եմ կգամ։ Թքած բոլոր խնդիրների վրա, թքած բոլոր զբաղմունքների վրա, ինձ համար կարևորը իմ ընտանիքն է, դուք եք կարևոր։ Ուզում եմ մոռանամ այն բոլոր խնդիրները, որոնք թափվել են իմ գլխին։ Տրամադրություն չունես։ Հա, դուրս է եկել մի քիչ քայլեի ու մտորել։ Ոնց որ լավ չես մտորել, անտրամադիր տուն ես եկել։ Ռոբ, արի չշտապենք, մի բաժանվի Էլիզից։ Ինչի։ Որովհետև նա նոր է դուրս գալիս հոգեբուժարանից։ Չեմ ուզում ավելորդ ընկճվի, ստրեսի մեջ լինի։ Իսկ դու ինչ ես մտահոգ Էլիզով։ Ինչ է քեզ անհանգստացնում Էլիզի ստրեսով լինելը։ Դու ավելի լավ մտածես մեր մասին։ Ես ընդհանրապես չեմ ուզում մենք էգոիստ լինենք։ Էլիզը տվել է իր համաձայնությունը։ Ու դա արել է շատ հանգիստ։ Կարիք չկա, որ դու խնդիրներ առաջացնես, լարվածություն մտցնես այս ամեն ինչի մեջ։ Դու ավելի լավ մտածի մեր մասին։ Թե չէ ստիպված կլինեմ։ Ինչ։ Ասա, շարունակի, ինչ ստիպված կլինես։ Վատա որ սկսել ես ինձ չհասկանալ։ Վատա որ սկսել ես չկարևորել մեր միասին լինելը։ Ռոբ, ես մտածում եմ մեր մասին։ Ես ուզում եմ, որ երեխայի գլխին հայր լինի։ Բայց չեմ ուզում Էլիզից բաժանվես։ Ժամանակից շուտ հոգնեցիր ինձանից։ Ռոբ, ինչ ես ինձ սխալ հասկանում։ Թե հակառակը։ Սպասվածից արագ հասկացա քեզ։ Ճիշտ ասած կյանքս, որ դու ինձ հանգեցիր, հավատս չեկավ, մի տեսակ չհավատացի, ասեցի, ոնց կարող է ինքը լինի, ինձ մի պատված թե թրտունջանս զանգել է, չէ, մի հատ ուրիշ թրտունջան է զանգել, ուրիշ զեպյուրի ու խնդրում է։ Ես չեմ խնդրել։ Բայց դե Կանչել եմ, որ մնաս իմ տանը։ Այսինքն ոնց հենց այնպես։
Բա ուրիշ ոնց։ Դեվս, դու այնքան ինձ արհամարեցիր, այնքան ինձ կոպտեցիր, այնքան ինձ վատ վերաբերվեցիր, որ Եթե չես ուզում, կարող ես գնալ, դուրը բաց է։ ախե դու ինձ հետ շատ ագրեսիվ ես, շատ բռնկուն ես, մի տեսակ կրեհիկ ես վերաբերվում, ես կստեմ, գիտես, որ ասեմ ինձ այդպիսի տղամարդը դուր չի գալիս, պարզապես ես չեմ հասկանում, ես որպես ով կարող եմ հայտնվել քո կողքին, կարող է դու ուզվես ինձ ամուսնության առաջարկություն անես, Ինձ էս տանը շունչ է պետք։ Մարդ է պետք, որ հոգ տանի իմ ու թորմուհուս մասին։ այսինքն քեզ աղախին է պետք, Եթե չես ուզում, կարող ես ասել։ չէ, չուզերը որն է շատ լավ եմ ուզում, կարամ, ավել փողը աչք չի ծակի, Զեպյուր, ամպերիր, սա արդեն քոնն է, ձև էր թափում, դու էր իրա ուզած ձևով խաղա, մինչև վերջնական մտնես ծոցը, որովհետև սիրտն արդեն առել ես, իրան եթե աշխատող պետք լիներ, այդա են կկանչեր, աղջիկս, մեզ հաճախ հյուր արի, շատ ուրախ կլինենք, ինչ է պատահել, Սիրուն աչքերը տխուր են նույնիսկ թաց։ Հետում աղջիկա աչքերն են թաց։ Լավ, ես գնամ խանութ գնումներ անեմ, հետո միասին կճաշենք։ Արի բալես, արի նստի։ Լաս հատենամ ինչ կա, ինչ է եղել, ինչի եմ ես քո աչքերին արցունք տեսնում։ Պապ ինձ ոչ մեկ չի հասկանում, մտածեցի, որ դու ինձ կլսես ու ճիշտ խորհուրդ կտաս։ Սիրով բալես, ասա տենամ ինչ կա, ինչ է եղել, ինչով կարամ օգնեմ։ Պապ, ես Սարոյին չեմ սիրում։ Մարդ մի հոգու կարա սիրի, մի հոգու կարա տա իր սիրտն ու հոգին, իսկ դու արդեն տվել ես Վանին, անդարձ ու անվերադարձ, սիրում ես ու չգիտես թե ինչպես վարվել քո սիրո հետ։ Պապիկի հետ չեմ կարողանում կիսվել, երևի նրանից է, որ գիտեմ, թե ոնց է ատում Հունանյաններին։ Ինձանից շատ թող ոչ մեկ չատի Հունանյաններին, բայց ես չեմ կարա սթափ չգնահատեմ իրականությունը։ Վանը կապ չունի, Վանը մեղք չունի, Վանը պատասխանատու չի իր հարազատների տականք քայլերի համար։ Ես փորձեցի խեղդել սերս։ Ես ուզում էի Սարոյի հետ երջանիկ լինեի, բայց հասկանում եմ, որ… Որը անիմաստ է, որ հնարավոր չի, որ երբ տեսնում ես Վանին սիրտը տեղից դուրս է թռչում։ Հա, պապ։ Ուրեմն կանգ մի առ, լսում ես, կանգ չառնես, շարունակիր սիրել, շարունակիր ամուր պահել երջանկությունդ։ Պապ, մեր սերն անհամատեղելի է, որովհետև տարիների արյունոտ թշնաման կա։ Բալս դա քեզ չի վերաբերում։ Եթե Վանը անցել է դրա վրայով, ուրեմն դու էլ անցի, լսում ես, ուրեմն դու էլ հաղթահարի։ Ձևի մեջ չապրես, հանուն հասարակության կարծիքի, հանուն մեր կարծիքի երջանկությունդ չկառուցես, դա քեզ երջանկություն չի բերի, դու խաղաղ չես ապրի, ամուր պահի երջանկությունդ, ես դա քեզ թույլ եմ տալիս, որ կատարես ընտրությունդ, գիտես, ինձ էլ էին դեմ, պապատ ինձ չեր ընդունում, բայց ես ու մայրդ պայքարեցինք, ես ու մայրդ շատ դժվարությունների միջով անցանք ու մեր սերը հաղթահարեց, միասին եղանք, ու հետո ծնվեցիր դու, չհանձնվես, ամուր պահի երջանկությունդ, լսում ես։
Ինչ ենք անելու, Նադիր։ Չես լսում, այ մարդ քո հետ եմ խոսում։ Ինչ աղջի ասացդ ինչ է։ Ես հասկանում եմ, որ ինձ տեսնել չես ուզում։ Ինձ չես ուզում, բայց մեր երեխեքի հարցը օդում կախված է։ Մենք երկուսս էլ պիտի այդ երեխեքի հարցով զբաղվենք։ Այդ երեխեքը ինչքան իմ երեխեքն են, այնքան էլ քո երեխեքն են։ Լսի, որ երկար խոսում ես, ուղեղս կախում է։ Արագ ասելիքդ ասա ու գնա։ Փաստորեն տենց, հա։ Մի ժամանակ նայում կարոտդ չէիր առնում, հիմա երեսս տեսնել չես ուզում, հա, Նադիր։ Ինչ ես ուզում։ Ասելիքդ ասա, կոնկրետ։ Եկել եմ ասեմ, որ Սարոն ու Լուսեն իրար հետ լեզու չեն գտնում։ Չհասկացա, ինչ այդ երբ էին գտել, որ հիմա էլ չեն գտնում։ Այ մարդ, ասում են այդ Վանի հետ Լուսեն փախել է, հետո էլ Սարոն գնացել հետ ապերել։ Դրանից հետո երևի ընդհանրապես լեզու չգտնեն։ Այդ որտեղից քեզ այդ տեղեկությունները։ Սարոնա բողոքվե։ Չէ։ Իսոն ասել։ Արա Իսոնը բա։ Իսոն ինչ ասել։ Մենակ բաներ մի սարքի, հա։ Այդ ինչ որ դու ես մտածում։ Են ինչ որ ես էի մտածում։ Հանկարծ աստված ոչ անե, տենց ելներ, այս դանակը ուղիղ, ասեմ մասից սարի մեջտեղը կխրեի։ Ինչ ասիր Ռոբ։ Ռոբ ինչ ասիր։ Ասում եմ կարող է papan ինքնասպան չի եղել։ Ինչքան աննորմալ բան կա մտքովդ կանցնի։ Մտքովս անցածի մասին չի խոսքը։ Հստակ ինֆորմացիա կա, որ papan ինքնասպան չի եղել։ Որ հերդ ինքնասպան չի եղել։ Բա ինչ է եղել։ Կարող է ողջ է իմ ախպերը։ Ողջի մասին չի խոսքը։ Խոսքը իրան սպանելու մասին է, ոչ թե ինքնասպանության։ Ով է սպանել։ Ով է քեզ այդ ինֆորմացիան տվել։ Իսկ կարող է ես հարց տվողի, իսկ դու պատասխանողի դերում լինես։ Շնորհակալ եմ, Վան։ Ինչի համար։ Դե մենք շատ դժվար բաժանվեցինք։ Իրար չհասկանալով, չներելով, վիրավորելով։ Ու այդ ամենից հետո դու եկար իմ ծնունդը շնորհավորելով։ Դե մենք լավ օրեր ենք ունեցել։ Իրականում իրար հետ շատ լավ ու հետաքրքիր օրեր ենք ապրել։ Ինչ լավ է, որ լավն էլ ես հիշում։ Գիտես, շատ կուզեի, որ մենք մենակ լավը ապրած լինեինք, ու մեր հիշողություններում մենակ լավը լիներ։ Փաստորեն լավ հիշողությունները զորեղ են։ Եթե այդպես չլիներ, մենք հիմա այստեղ նստած չէինք լինի եւ չէինք շփվի որպես ընկերներ։ Վանն ասաց, որ իր սրճարանում է լինելու։ Երանի կարողանամ տեսնել նրան։ Տեսնել ու ասել, որ ընտրել եմ, որ ինքն է իմ երջանկությունը։ Եկել է, էստեղ է։ Երևի շատ տխուր է մեր բաժանումից, բայց ոչինչ։ Վարկյաններ անց երկուսս էլ կգտնենք մեր երջանկությունը։